Audrey Hepburn. Ամբողջ կյանքում մայրը սովորեցրել է ինձ, որ մարդը պետք է օգտակար լինի բոլորին։ Նա վստահ էր, որ շատ ավելի կարևոր է սեր տալ, քան ստանալ։ Ասում են սերը ամենաճիշտ ներդրումն է, որքան շատ ես տալիս, այնքան ավելի շատ ես ստանում։ Բայց ես կարծում եմ, որ այս մեխանիզմը մի փոքր այլ կերպ է աշխատում։ Սերը ոչ թե ամենաճիշտ, այլ ամենայուրօրինակ ներդրումն է։ Որքան տալիս ես, այնքան ավելի շատ սեր է ծնվում քո մեջ։ Եթե բոլորը սա հասկանային, որքան հեշտ կապրեինք մեր կյանքը։ Երբ փոքր էի, ինձ սովորեցնում էին, որ չի կարելի ուշադրություն գրավել և ցուցադրել ինքդ քեզ։ Ինչ հետաքրքիր է։ Սա հենց այն է, ինչով ես ապրուստ եմ վաստակում այսօր։ Ես հպարտ եմ, որ մի ամբողջ կյանք զբաղվել եմ մի աշխատանքով, որը հաճույք է պատճառում, գեղեցկություն է ստեղծում և արթնացնում է խիղճը, կարեկցանք է ծնում։ Եվ գուցե շատերիս հնարավորություն է տալիս հանգստանալ մեր այս դաժան աշխարից։ Ես հաջողակ կին եմ, մարդիկ ինձ նույնացնում են այն ժամանակների հետ, երբ ֆիլմերը հաճելի ընթացք ունեին, երբ կանայք ֆիլմերում գեղեցիկ հագուստ էին կրում և հոգեզմայլ երաժշտություն էր հնչում։ Պաշտում եմ, երբ ինձ գրում են, որ իմ մասնակցությամբ ֆիլմեր դիտելուց հետո նրանց կյանքում ինչ-որ բան է փոխվել։ Սրա համար արժե ապրել։ Երջանկությունը երբեք շեփորներով չի գալիս, այն գալիս է լուռ ոտքերի թաթերի վրա ու համբերատար սպասում է, մինչև նկատենք նրան։ Ապրելը շատ նման է թանգարաններով վազելուն։ Հասնում ես դռներին ու մեկ էլ գիտակցում ես, թե ինչ ես տեսել այդ ընթացքում։ Հետո սկսում ես այդ ամենի մասին գրքեր կարդալ, փաստեր քննարկել, որովհետև միանգամից այդ ամենն ընկալել ուղղակի չի ստացվում։ Պաշտում եմ այն մարդկանց, ովքեր ստիպում են ինձ ծիծաղել։ Ես իսկապես համոզված եմ, որ ամենից շատ կյանքում հենց ծիծաղել եմ սիրում։ Ծիծաղը բազմաթիվ հիվանդություններ է բուժում, այնպես որ ծիծաղեք ու հնարավորինս շատ։ Բայց ամեն դեպքում արցունքները շատ ավելի արժեն քան շպիտը, որովհետև մենք ժպտում ենք բոլորին, բայց արտասվում ենք միայն նրանց համար, ում սիրում ենք։ Ես ծնվել եմ սիրելու մեծ ցանկությամբ ու ընթացքում էլ ավելի է մեծացել սեր նվիրելու ցանկությունս։ Երբեք չեմ ուզել բաժանվել, միայն ապահարզ ամբարից կծկվում եմ ու ճնշվում։ Միշտ էլ մի երազանք եմ ունեցել ամուսնանալ ինչ-որ մեկի հետ և ապրել նրա հետ մի ամբողջ կյանք։ Ամուսնությունը ցմահ կնքված պայմանագիր է։ Մինչև մարդը չհասկանա, թե ինչ երազանքներ ունի, չպետք է դիմի այս քայլին։ Ես դեռ ինքս ինձ չեմ գտել ու չեմ հասկացել։ Հենց այդ է պատճառը, որ դեռ չեմ ուզում կապել ինձ ինչ-որ մեկի հետ։ Կնոջ գեղեցկությունը պիտի երևա նրա հայացքում, աչքերը դեպի սիրտ տանող ամենաուղիղ ճանապարհն են։ Իսկ սիրտը մի վայր է, որտեղ սերն է ապրում։ Կնոջ գեղեցկությունը նրա տված հոգատարության և անթաքույց կրքի մեջ է։ Ինձ մահճակալ հարկավոր չէ, որպեսզի ապացուցեմ իմ կանացիությունը։ Հավատացեք ինձ, այդ ամենը ես կարող եմ անել անգամ խնձոր քաղելիս կամ անձրևի տակ թրջվելով։ Հավատացեք, գեղեցկությունը մեծանում է կնոջ տարիքի հետ։ Գեղեցիկ են այն աչքերը, որոնք մարդկանց մեջ միայն լավն են տեսնում։ Սլացիկ մարմին կունենա նա, ով իր կերակուրը կիսում է նրանց հետ, ովքեր անոթի են, և մազերն էլ կդառնան թավշե, եթե ամեն օր թույլ տաք երեխային խաղալ դրանց հետ։ Եթե հանկարծ օգնության ձեռքի կարիք զգաք, իմացեք, որ դուք դա ունեք, խոսքը ձեր ձեռքի մասին է։ Իսկ տարիների ընթացքում նաև բացահայտում ես, որ դու երկու ձեռք ունես, մեկով պետք է օգնես քեզ, իսկ մյուսով ուրիշներին։ Անտարբեր մի եղեք, սա լավագույնն է, ինչ կարող եք անել կյանքում։ Ես հավատում եմ մանիկյուրի և գեղեցիկ հագուստի ուժին։ Ես համոզված եմ, որ հանգստի ժամանակ ևս հարկավոր է գեղեցիկ սանրվածք ունենալ և անպայման շրթներ կօգտագործել։ Ես հավատում եմ վարդագույնի հմայքին ու գիտեմ, որ աշխարի ամենագեղեցիկ աղջիկը նա է, ով իսկապես երջանիկ է։ Ես գիտեմ, որ նիհարելու լավագույն տարբերակը ծիծաղն է, ու մի շատ կարևոր բան էլ՝ վաղը նոր օր է լինելու։ Եվ ես հավատում եմ հրաշքներին։